Գիտեք, որ ես եկեղեցին կսիրեմ։ Իսկապես եկեղեցին կսիրեմ։ Եվ ով է եկեղեցին, քանզի դուք եւ ես։ Ամեն ад, որ գվգայ է, որ քրիստոնյա է, որ փրկված է Տեր Հիսուս Քրիստոսին միջոցով, ասի եկեղեցին է, եւ աս եկեղեցին ես կսիրեմ։ Աս դեղական եկեղեցին կսիրեմ, եւ ընդհանուր եկեղեցին կսիրեմ։ Եվ ինչապ գեղեցիկ է, երբ ամեն օրյաս մեջ մարդոց կհանդիպիմ լման օդար, որ ինձ կսեն, որ իրենք ալ հավատացյալ են։ Գարձես մագնետիզմը գլա եւ գսկսիմ սիրել իրենց, որտեվ գիտեմ, որ իրենք ալ Քրիստոսի մեջ են։ Չգիտած գրնամ սիրել իրենց, որտեվ գիտեմ ով են։ Եվ ինչու ասերը գրնամ ունենալ, եկեղեցին հանդեպ, ծեր հանդեպ եւ ուրիշ եկեղեցիներուն հանդեպ եւ մանավանդ ուրիշ հավատացյալներու հանդեպ։ Բարս բաճարը, որ Հիսուս Քրիստոս մեզի գսիրե։ Եթե խաչը չգար, եթե ինքը իմ մեղքս կամ մեր մեղքը չարներ խաչին վրան եւ իր մահի միջոցով չսրբեց մեր մեղքը, Եվ եթե իր հարությունը չգար, եթե իր խոստումը, որ Սուրբ Հոգին պիտի ղրգե անոր գտնի իրեն, եթե ասփրկությունը շնորհքի միջոցով, հավատքի միջոցով Քրիստոսին մեջ չգար, ես ասերը պիտի չունենայի։ Ինչպես խոսքը գսե, մենք կսիրենք, որտեղ ինքը սիրեց մեզի առաջ։ Եվ ասոր համար գրնամ իրեն սիրել, եւ գրնամ եկեղեցին աս դարբեր ցևով սիրել։ Արագ օրինակ մը փերեմ ցեզի, երբ բզիկներս խաղավայր գտանիմ, թուրսը պարկը գտանիմ, ուրախ կլամ, երբ ուրիշ բզիկներու հետ գխաղան։ Եվ սիրտս սիրով լեցուն գլա աս միս բզիկներուն հանդեպ, մինչա չեմ գիտեր ով են։ Եվ եթե բզիկներս խաղալիք փերեմ, ուրախ կլամ, երբ միասին գխաղան adnin խաղալիքով, եւ եթե հետը սնակ կփերեմ, ձնողքին կհարցնեմ, գուզես բզիկի տալ դամ։ Սիրտիս մեջ սեր կա աս բզիկներուն հանդեպ։ Բայց եթե բզդիկս չարություն մը ընե, կամ նեղություն մը փերե ուրիշ բզդիկի մը, անմիջապես բզդիկս ինձ կգանչեմ, գխոսիմ իրեն, եթե հանդիմանություն պետք է կհանդիմանեմ, եթե բադիժ պետք է կբաչեմ։ Ինչու։ Որտև դարբեր ցևով գսիրեմ իմ բզդիկս։ Ամեն բզդիկներ գսիրեմ, բայց իմ բզդիկս դարբեր ցևով գսիրեմ։ Եվ ասված ճիշտ նույնպես իր եկեղեցին գսիրե։ Ասված աշխարհը գսիրե, բայց իր եկեղեցին հավատացյալին դարբեր ցևով գսիրե։ Գսիրե իբր հայր, գսիրե իբր որդեգրված բստիկ, իբր իր անձնական ունեցողը, ասված դարբեր ցևով եկեղեցին գսիրե, աշխարհը գսիրե, բայց իր եկեղեցին դարբեր ցևով գսիրե, որովհետև ընդունած է իրեն իբր դեր եւ փրկիչ, անզոհը ընդուներ է, Եվ ով որ adzոհը ընդուներ է, դարբեր ցևով գսիրվի Աստուծմե։ Ամեն աս կսեմ ինչու, որև ցեզի գսիրեմ, եկեղեցին գսիրեմ, եւ մինակ բաճարը, որտեւ Հիսուս ինձի գսիրե, եւ ինձի համար մերավ։ Ցեզի գսիրե, եւ ցեզի համար մերավ։ Վերջնական գեդս ամեն ասոր մեջ ինչ է, որ մեր սերը պետք է հիմնված լա, արմատները պետք է ըլան մեր դեր փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Եվ ոչ անսեր, որ մեկս մյուսին պետք է ունենանք, մեր սերը պետք է հիմնված ըլա Հիսուս Քրիստոսին վրան։ Ադոր համար գրնանք մեկս մյուսը սիրել։ Ինչու ասկսեմ։ Քանի մը շաբաթ առաջ վարչության հետ ժողով մը ունենք եւ խորեցանք, որ աղվոր խորհուրդ կլա, եթե աս ամսվա սկսյալ սուրբ հաղորդությունը գիրագի ընենք։ Ասել է թե ամեն վերջին գիրագին
ամեն ամսվա վերջին գիրագին ուր մենք հյուրասիրություն կունենանք, հոստեղը հաղորդություն պիտի ունենանք։ Ինչու ես ցեզի հիմա այս կսեմ, այս սիրո խաղապարում խորհրդին դակ, որ եթե այսօր ձեր սիրտին մեջ հիշեք, որ ձեր քուր կամ եղբորը հանդեպ խնդիր մը ունիք, նեղություն մը գա, ցավ մը գա, ադելություն մը գա, 3 շաբաթ ամբողջ ամիս ունիք, եւ սկսեք ձեր սիրտը քննել, եւ սկսեք փանալ կամ հանդիպել ադքուր եղբայրին հետ։ Ասել չէ ադքուր եղբայրը պիտի ընդունի, բայց մենք մեր կորձը ըրած ըլանք, մեր Աստծո առջև բարդականությունը ըրած ըլանք։ Եվ իմ փորձառութենես կրնամ ասել, որ ամեն մարդ բաժին ունի հարցանքին։ Մեկը չեմ դեսած, որ բաժին չունի հանցանքին։ Մեր եղբայրը կրնա 99% սխալին մեջ լալ, բայց ես գիտեմ, որ 1% փամը սխալ ըրած եմ։ Գալի սխալ ցևով խոսեցա հետը, գալի սխալ ցևով հանդիմանեցի իրեն։ Բայց ամեն բարականեր, որ դեսեր եմ, գիտեմ, որ մենք 1% բաժին մը ունենք։ Եվ բավարար է, որ այդ դոգոսին վրան երթանք եւ ասենք, ասոր համար ես ներողություն կուզեմ խնդրել։ Even եթե անձը իր բաժինը չուզեր ընդունել, ես իմ կորձս ըրած եմ։ Եվ եթե 0% բաժին ունիմ աս խնդիրին մեջ, ասել է թե իմ սիրտիս մեջ խնդիր չունիմ։ Եթե բաժին մը չունիմ աս սխալին մեջ, աս անհասկացողության մեջ, աս բարակային մեջ, ասել է թե իմ սիրտս խաղաղ եւ հանգիստ է։ Եղբայրս թեմը սխալ մռավ, ինքը ինձ մե փարգացեր է, ինքը խնդիր ունի, բայց իմ սիրտս խաղաղ, ուրախ եւ խնդիր չունիմ։ Ասել է թե պետք չունիմ ներողություն խնդրելու։ Իմ խիղճս հանգիստ է Աստծո առջև։ Եվ իբր հավատացյալ, եթե թուն Հիսուս Քրիստոսին փրկությունը գվգայես քո կյանքիդ մեջ, եւ սիրտիդ մեջ խնդիր մը գբահես, գուզեմ իսկապես քեզի քաչալերել, որ Աստված շատ լուրջ չի գարնի աս հաղորդության սեղանը։ Եվ գուզեմ քաչալերել ցեզի, որ դուք ալուրջ չառնեք։ Ասիգա սովորական բան չէ։ Դեսանելի բան մնե, բայց անդեսանելի ճշմարտություն մգա մեջը, որ Աստված սրդերը կքնե։ Իբր հավատացյալ, եթե սիրտի մեջ բան ունիս, կխնդրեմ, կքաչալերեմ, քնալու ձե ամբողջ ամիսը ունիս։ Հիմա ասիգա գարջ բահենք, երբ պիտի կանք ասնիթին, բայց ուզեցի ծեր հետը բաժնեկցիլ, ինչ որ եկեղեցին հետ բաժնվեցավ, չորեք շաբթի վարչության հետ որոշումը արվեցավ, եւ իսկապես ասիգա հաջորդ քայլն է, որ հոսքալով գեղձավոր խաղը չխաղանք, որ գրնանք ասել մեկ մարմին ենք, սիրո մեջ ենք, եւ գրնանք միասին հաղորդություն առնել եւ վերջը հյուրասիրություն առնել։ Մինչ այդ որ ժամանակ կառնեի այս քարոզին վրան, աս մեր նամակը հիմա որ հայտնության քիրքին մեջ ենք, այս նամակը որ գգարտայի որ Հովանես Արաքյալ գկրե որ Ֆիլադելֆիա եկեղեցին համար, սիրտս տվավ եւ ինձ հիշեցուց մեր եկեղեցին, աս մեր եղբայրության եկեղեցին։ Եվ ասիգա չեմ ուզերսել, որ մենք հբարդանանք կամ որ մենք կրեդիտ առնենք կամ ասիգա քայթախության արիտլա, բայց խոնարհաբար գուզեմ ասել, երբ կգարտայի հիշեցի մեր եկեղեցին։ Ադոնք որ եկեղեցին մեջ շատ դարիներ անցուցեր են, ադոնք որ ներկայացոս են եւ ադոնք որ հույս ունին աբակային աս եկեղեցին, պիտի հասկանաք ինչի մասին կխոսեմ։ Չսկսած եկեղեցի մգյանքը գրնամ փախտադել հավատացյալի մգյանքին եւ ինչու գրնամ եկեղեցին մարմինը փախտադել անցնական հավատացյալին, որտեւ եկեղեցին է անցնական քուր եղբայրներ, որ միասին կովկովի գուքան։ Ասել է թե եկեղեցի մգյանքը հավատացյալին բես է, անգամ ներվեր եւ անգամ ներվար։
Անգամներ ամեն ինչ լավ է, անգամներ խնդիր կունենանք։ Եվ եկեղեցին կյանքը ճիշտ հավատացյալին կյանքին պես է, որտեղ մենք կգազմենք եկեղեցին։ Մինչև հիմա չեմ տեսած հավատացյալը, որ բնավ խնդիր չունեցած ամբողջ իր կյանքին մեջ։ Միան հատ կողավազակը, որ վերջին վարգագնին ապաշխարեց եւ Հիսուս իրեն երկինք արավ։ Ինչպես հիշեցին քանի շաբաթ առաջ հավատացյալի կյանքը մարդ մնե գնաք երվագել մարդ մնե որ աստիճանները վեր գերտա եւ յոյո գխաղա անգամներ վար անգամներ վեր բայց ընդհանրապես աստիճաններեն վեր գերտա եւ հավատացյալին կյանքը կանչված է դեպի վեր գերտալ անգամներ գինա անգամներ գելա անգամներ գինա անգամներ գելա բայց կարևորը ամեն անգամ դեպի վեր ըլլա Վախնալիք ճշմարտություն մգա, որ ճշմարտաբար մեծ իրականություն մնե, անգամներ մենք գգենանք եւ մեկ թեպքի մվրա մեր կյանքը հոն գնենք։ Թեպք մգլա եւ այդ թեպքին վրան մեր միտքը մեր կյանքը ամեն ինչ կփոխենք եւ ամբողջ անցի մգյանքը եկեղեցի մգյանքը կամ ծառայություն մգրնանք ոչինչի դարձնել ասելով ես հիշեցի երբ աս եղավ ես հիշեցի երբ աս դեպքը եղավ ասել է թե աս անցը հավատացյալ չէ աս անցին ամբողջ հավատքի կյանքը ճուրի գտապենք ամբողջ ծառայությունը ճուրի գտապենք կամ ամբողջ եկեղեցին ճուրի գտապենք որտեվ այդ մեկ խնդիրին վրան գգետրոնանանք եւ գգենանք եւ ասիկա քույր եղբայրներ սխալ է եւ գրնա մսել մեղք գրնա ըլլալ շատ մեծ օրինակներ գրնան գտնալ Սուրբ Գիրքին մեջ ուր մարդիկ փորձեցին գադարյալ հավատացյալի կյանք ապրեցան ապրել բայց դժբախտաբար ինգերեն բայց ինալեն վերջ ապաշխարություն մգար ներողություն խնդրվեցավ եւ ասված ад անցը յետ ոտքի արավ չեմ սերքին մը չի վճարվեցավ չեմ սեր որ վտանգ չեղավ կամ damage չեղավ բայց գսեմ կներեք անգլերենես it's not a case closed վերջացավ ասված ոտքի բահեց հաջիս հիշենք ասիգա աստծո եկեղեցին եւ մենք իր ժողովուրդն ենք եւ եթե սխալը եղավ միան եթե թարնայինք աստծո գրնա մեզի շտկել շինել եւ օրհնել ոչ միայն անձնական մեկը կամ դեղական եկեղեցին բայց գրնա մսել ընդհանուր եկեղեցին աշխարհին մեջ ասալ ապրեցավ խապեփայություններ քողություններ շնություններ scandals բայց ասել չէ որ Քրիստոս ասանք է ասել չէ որ հավատացյալը ասանք է եւ ասել չէ որ եկեղեցին ասանք է ասիկա շատ մայկրոսկոպիկ խնդիր մնե մակրոսկոպիկին վրան մակրո լեվելին վրան հավատացյալը հավատքը աշխարհը փոխեր է մարդոց իրավունքը ոտքի փերեր է քերիները քերի ունենալը գեցուցեր են հավատացյալները compassionate care հավատացյալները փերեն են Գարմիր խաչը Salvation Army Ամերիկայի մեջ ամենամեծ համարսարանները հավատացյալներն են որ ոտքի փերեր են ասել է թե ընդհանուր նկարին մեջ Քրիստոսին եկեղեցին աշխարհը փոխեր է բայց դժբախտաբար աս ջամփուն վրան սխալներ եղեր են ինգեր ենք բայց հոն չեն կեցած որովհետև ասված մեզի այդ ոտքի կփերնի երբ ներողություն կխնդրենք կապաշխարենք եւ իր երեսը կփնտրենք քանի մդարի առաջ լսեր եմ չեմ հիշեր եթե դաջիկ մներ բայց բավական բարձր մագարտագով դաջիկ մսեր է հավատացյալներուն մասին ամեն անգամ որ աշխարհին մեջ մեծ խնդիր մգլա a natural disaster առաջին անցիկը որ հոն գտնվեր են հավատացյալներն են երևակայեք
Եթե երկրաշարժը լա, կամ ցունամի լա, կամ ոչ բادرազմ ճշմարտաբար քաղաքը կոծվեր է, բայց հավատացյալներն են առաջին եւ մինագանցիկը, որ գսեն մենք հոն պետք է լանք։ Կարծեմ իսկապես գլխուն վրան ինգերենք, որով Քրիստոս կսիրենք։ Ամեն աշխարհ գրնա աս ճշմարտությունը վգայել։ Ինչու՞։ Որտեվ այո, Քրիստոսին մարմինին մեջ ենք։ Սուրբ Հոգին մեզի գշարժե, Աստուծո փառքին համար գուզեն կնել, Հիսուսին ավետարանը գուզեն քարոզել։ Ադոր համար գնենք ինչ որ գնենք եւ ադոր համար ենք ինչ որ ենք։ Ով իր հայկական Սուրբ Երկու ունի թողփանա, չեն գրնանք անգլերենով հետևիլ, հայտնության քիրքին մեջ 3-րդ գլուխեն պիտի սկսենք, հայտնության քիրքին 3-րդ գլուխը 7-րդ համարը 10-րդ համարեն, ասիգա բադկամ Ֆիլադելֆիային եկեղեցին համար։ Եվ Ֆիլադելֆիայի մեջ եղած եկեղեցին հրեշտակին քրե, այսպես գսե այն սուրբը, այն ճշմարիտը, որ Դավիթին փանալին ունի, որ գփանա ու մեկը չգնա որ կոծե, եւ գկոծե ու մեկը չգա որ փանա։ Գիտեմ քու կորձերդ, ահա քու արջևդ փածված թուր մթերի, որ մեկը չգրնար կոծել, վասնզի թուն քիչ մգարողություն ունիս, եւ իմ խոսքս բահեցիր ու իմ անունս չուրացար։ Ահա ես քեզի գուդամ սատանային ժողվեն եղողները, որոնք կսեն թե իրենք հրյա են ու չեն, հավասուտ գսեն։ Բիդի ստիբեմ զանոնք որքան եւ ու երգրբակություն ունեն քու ոտքերուդ արջև եւ գիտնան թե ես քեզ սիրեցի, որովհետեւ իմ համբերության խոսքս բահեցիր, ես ալ քեզ բիդի բահեմ փորձության ժամանակ, որ պատրաստ է քալու բոլոր աշխարհին վրա երկրի երեսը փնագողները փորձելու համար։ Ահա ես շուտով պիտի կամ, ունեցածդ ամուր բռնե, որբեսի մեկը չառնե քու բսակդ։ Ան որ գահախտե զանիգա իմ Աստուծոյս դաջարին մեջ սյունը պիտի ընեմ ու ալ թուրսը պիտի չելդե։ Անոր վրա իմ Աստուծոյս անունը պիտի քրեմ ու իմ Աստուծոյս քաղաքին անունը, այնցինքն նոր Երուսաղեմին, որ երկինքը իմ Աստուծմես գիչնե եւ իմ նոր անունս։ Ան որ ագանջ ունի թող լսե թե հոգին ինչ կսե եկեղեցիներուն։ Օրհնյալ է Աստուծո խոսքը։ Շատ մփաներ կան աս նամակին մեջ, որ պիտի չսեմ, որտեվ արդեն դեսանք անցյալ նամակներուն մեջ, կամ անցյալ պատգամներուն մեջ արդեն ասնույթերը բերերենք։ Բայց քանի մը գեդեր կան, որ անհրաժեշտ են, որ մենք գիտնանք։ Եվ գսկսի նամակին առաջին խոսքերուն մեջ։ Եվ Ֆիլադելֆիայի մեջ եղած եկեղեցին հրեշտակին քրե։ Ֆիլադելֆիա ամենը անունով մը գսկսի։ Ֆիլադելֆիա, ասել է եղբայրական սեր։ Ֆիլոս սեր, Ադելֆոս եղբայր։ Ասել է թե Ֆիլադելֆիա քիծված էր այն քաղաքը, որ եղբայրասիրությունը գար մեջը։ Եվ ասոր ադոր համարսի, որ երբ ասնամակը գարտացի, մեր եկեղեցին հիշեցի։ Ամեն եկեղեցի պետք է ան reputation ունենա իբր Ֆիլադելֆիա, ուր հոնդեղը եղբայրասիրությունը գտնվի, գաբրվի եւ գբաժնեցվի։ Եվ իմ հույսս, եթե թուն հոսես այսօր գրնաս ասել մեր եկեղեցին մասին, եւ իմ հույսս, որ ամեն եկեղեցի գրնան ասել իրենց եկեղեցին մասին, որ եղբայրասիրություն մը գտնվի հոն։ Ադոնք որ դարիներ առաջ հոս գտնվեցան գրնան վգայել աստճշմարտության մասին, եւ ներգայիս վիճակը գտեսնակ եւ գոհուսան, որ աբագային թեբի ալավելի լավ ջամփումը վրա պիտի գտնվին, աս եղբայրասիրությունը, որ գնանք մեկս մյուսին հետ բաժնեկցիլ։ Գիտեք ինչու մարդիկ եղբայրասիրությունը եկեղեցին մեջ պիտի գտնվին։ Գներեք։ Գիտեք ինչու մարդիկ եղբայրասիրությունը մեր եկեղեցին մեջ գտնան։
ոչ որտև շենքին մեջ կգտնան, եւ ոչ թե որտև կքարոզվի, բայց որտև գաբրվի եղբայրասիրությունը։ Դուք եւ մենք ենք այս եղբայրասիրությունը։ Երբ մեկը գուքա, ինչպես մենք իրեն գսիրենք, ինչպես մենք մեկս մյուսին գսիրենք, աս է Ֆիլադելֆիան, անցիկը, հաջեք եղբայր։ Եվ ինչ է սերը, սերը ասել է թե մենք մեր անցը գուդանք մեկս մյուսին, աս է սերը, դալ, երբ մենք մեր անցը գուդանք մեկս մյուսին, աս է սերը։ Գարլի մարդիկ պիտի ասեն ասիգա հիմարություն է իրսածը, but it's okay, նայնք խոսքը մեզ ինչ գսե։ Ինչպես տուն գրնաս define անել, ինչպես տուն գրնաս ըսկալ, գամ ասել ինչ է սերը։ Եթե մեկումը հարցնես ինչ է սերը, մեկը գրնա պատասխանել քեզի սերը դալն է, գամ արնելն է։ Ինչ է սերը, դալ գամ արնել։ Հիմա երբ մենք դալու մասին գմդածենք կամ գսենք ամեն անգամ նյութական է կամ մատերիալ է, բայց ասիկա շատ բզդիկ բաժին է հավատացյալին կյանքին համար։ Ինչ է դալ, ինչ է աս եղբայրասիրության մեջ դալ։ Սիրելիս երբ մենք գսիրենք, մեր ժամանակը գուդանք, մեր անձը գուդանք, մեր հոգևոր բարգևները, մեր հոգևոր դաղանները գուդանք, մեր օգնությունը գուդանք, մեր սերը գուդանք, գուդանք ով որ ենք եւ գուդանք ով որ what we are and who we are, ով որ ենք եւ ինչ որ ունենք գուդանք։ Սերը գաբված է դալուն։ Ինչու։ Վասնձի Աստված այնչափ սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ։ Հիսուս կսե, եթե ես երթամ, ցեզի պիտի ղրգեմ ուրիշմո, ով է ադիգա, Սուրբ Հոգին, ես պիտի ղրգեմ։ Եվ ինչպես տեսանք առաջին Հովանու 4:9, ոչ որ մենք սիրեցինք, բայց որտև ինքը մեզի առաջ սիրեց։ Սերը գսկսի երբ գուդանք։ Կհասկնաք ինչի մասին կխոսիմ։ Հիմա շատ կգասկածիմ, եթե մենք ասենք, օ աս անցը սիրելի աս անց մնե, որտև միան գուզե արնել։ Միան գուզե արնել, շատ սիրելի անց մնե։ Միան ժամանակս կուզե արնել, միան էներգիաս կուզես արնել, միան իմ բարգևներս կուզե արնել, միան իմ դաղաններս կուզե արնել, միան թրամս կուզե արնել, միան կուզե արնել։ Եթե դուք այսպիսի անցի հետ եք, գազեմ ցանցրացուցիչ մի լայվ բիցեք, աս անցը չի սիրել, աս անցը անցնասեր է։ Ո սեր մգա, անցնասիրության հետ կապված է։ Սերը արնելը չէ, սերը դալն է։ Ինչպես ասի, սեր գուդա անցնուրած է։ Եվ աս համարը գուզեմ գարթալ, որ գարձեմ թուք դարին մեկ կամ երկու անգամ գերտակ, եթե հարսանիքի մեկ կամ երկու անգամ գերտակ։ Եթե դարին մեկ անգամ հարսանիք գերտակ, գարձեմ աս համարը մեկ անգամ գլսեք։ Առաջին Կորինթացիս 10-րդ գլուխը 4-րդ համարեն սկսյալ։ Առաջին Կորինթացիս 10-րդ գլուխը 4-րդ համարեն սկսյալ։ Սերը երգայնամիտ է, քաղցր է, սերը չի նախանցիր, սերը չի կորոզանար, չի հբարդանար, անվայել վարմունք չունենար, իրենը չի պնդրեր, փարգության չի քրքրվիր, չարություն չի խորիր, անիրավության վրա չի խնդար, հաբաջշմարդության խնդագից գլա, ամեն բանի գզիչանի, ամեն բանի գահավադա, ամեն բանի գհուսա, ամեն բանի գահամբերե, սերը փնավ չինար։ Ասիգան տանավես միան հարսիկի արդեն գլսենք, բայց աս ճշմարտությունը շատ ավելի հերու գերթա,
Աստուծո աչքին առջև։ Այս ճշմարտությունը եղբայրասիրության մեջ պետք է ապրվի եւ ոչ միայն զույգի մեջ։ Այս ճշմարտությունը Քրիստոսին մարմնին մեջ պետք է ապրվի։ Ինչպես է, ասիկա թուրսի կորձերը չէ որ մեզի գփաստեն ով ենք ինչ որ ենք, ներսի փոփոխությունն է։ Սերդի փոփոխությունն է, որ գվգայե ով ենք եւ ինչ ենք եւ որուն մեջ ենք։ Եվ աս ներսի փոփոխությունը շարժարիթն է մեր թուրսի կորձերուն համար։ Թուրսի կորձերը շատ կարևոր են, բայց պետք է սրդեն փխին։ Սրդեն գփխին։ Եվ մենք ասոր վրա գարձեմ փամուկունին գսելու։ Եթե թեր չեք հասած հոն, խնդրեցեք։ Եթե չեք հասած հոն, եթե չեք երևակայել, որ գրնակ հոն հասնին, խնդրեցեք։ Սուրբ Հոգի ասված փոխե սիրտս ալավելի։ Սուրբ Հոգի ասված լեցուր սիրտս ավելի։ Սուրբ Հոգի ասված փոխե ինձի։ Շարժե ինձի։ Աս կորձը մինագը չլար։ Աս կորձը մինագը չլար։ Աս կորձը ներսեն գսկսի։ Եվ գրնակ խնդրել, որ ասված փոխե ցեզի։ Գրնակ խնդրել։ Եվ դերը պիտի դա։ Եվ դերը պիտի ընե, որև հավատարիմ է։ Ասիկա մեր չալենջն է։ Խնդրեցեք, որ ասված ավելի սեր լեցնե ծեր մեջը։ Թյուրին չէ սիրել։ Ինչու, որտև թեր մարմինին մեջն ենք։ Թեր մարմինին մեջն ենք և սատանան թեր գուզե մեր թեմը հաղթություն առնել, սատանան թեր գուզե նեղություն բերել, սատանան թեր գուզե կա և փաժնել, գդրել, մերցնել, կողոպտալ, ինչ որ ունին Քրիստոսին մեջ։ Բայց բادرազմը ներսով գսկսի։ Բادرազմը ներսեն գսկսի, ոչ թե թուրսեն։ Դեր ասված ինձի փոխե։ Դեր ասված ավելի սեր լեցուր, դեր ասված ավելի համբերություն լեցուր, դեր ասված ինձի փոխե, որ գրնամ բարակային հանդեպ փոփոխություն մփերել։ Դեր ասված եթե ինձի չփոխես, ինչպես պիտի աղոթեմ, որ աս բարական լուծվի։ Իմ ցերկովս բարական եղավ։ Դեր ասված ինձի փոխե։ Եվ գսեմ ցեզի, եթե ասովը սկսենք, ասված լերերը պիտի շարժեցնե։ Իրոտնությունները պիտի թափե, բայց կորձը մեզմով գսկսի։ Ինչպես գրնանք դալ մարմինին մեջ, ինչպես գրնանք գներեք, ինչպես գրնանք դալ Աստուծո։ Եթե մեր անձնական կյանքեն դուրս ապրենք, գրնաս մինագդ Աստուծո դալ ժամանակդ, հաղորդակցությունդ, գրնաս իրեն քու անցը տալ, գրնաս ժամանակ անցնել խոսքին մեջ, աղոթքի մեջ, բայց ասված մեզի ալավելի գհր է։ Գսե այո, բայց հիմա իմ մարմինիս միջոցով ինձի պիտի դաս, որև աս իմ մարմինս է։ Ինչպես կսկսի, մեր ներգայությունը հոս գտնալով։ Ինչպես գրնանք Աստուծո դալ, որ երբ մարմինին մեջ գուքանք, երբ գներեք եկեղեցի փառը գործածեմ, երբ եկեղեցի գուքանք Աստուծո գուտանքոր, եւ ինչ գուտանքոր, մեր ժամանակը գուտանքոր իրեն։ Գսենք որ դեր այս ժամանակը ես քեզի պիտի դամ, այս ժամանակը ես քրավեցի օրվան ընթացքը, որքան քեզի փարապանեմ, բաշտեմ, խոսքդ լսեմ, այս ժամանակը քեզի գուտամ գոր։ Եվ գիտեք ճշմարտությունը ինչ է։ Եթե մենք իրեն 1 ժամ գուտանք, ասված մեզի 10 անգամ ավելի գվարցադրե։ Մենք կգարձենք, որ Աստուծո 1 ժամ գուտանք որ, իմ հույսս, որ երբ դուն գերտակ, որ բավական գերագրվեցակ։ Իմ հույսս, որ խոսքը փոխեց ցեզի, իմ հույսս, որ Սուրբ Հոգին ներկայությունը խոսքերը արա, որ աս անբիդանեն, փերանեն ելավ, եւ ցեր կյանքին մեջ սկսակ ասել այո, պետք է փոխվիմ,
այո դեր, աս որ խոսքը գարթացի ինձի համար էր։ Եվ մենք որ գգարձենք Աստծո մեկ ժամ գտանք որ ինքը մեր շաբաթվա ջաշը գուտա։ Եվ մեր շաբաթվա ալավելիով եթե խոսքը զորավոր էր, ասիկա ծեր կյանքը գրնա փոխել։ Ծեր կյանքը գրնա փոխել։ Եթե աս խոսքը առնենք Աստծո եւ ասենք այո, դեր ես աս բարակային մեջ եմ, քո խոսքդ ատ գսե, ծարատ քարոզեց, դեր պետք է փոխվի։ Դեր աս խոսքը ինձ համար էր։ Մեկ ժամ որ Աստծո դվինք, նայեցեք օրհնություններ որ դեր մեզ գուտա։ Ինչ է որ մենք կրնանք դալ, որ ինքը ալավելիով մեզի չի դար։ Մենք մեր սերը իրեն գուտանք։ Երբ մենք հոս գտնվենք, Աստծո մեր սերը գուտանք։ Գիտեք ադիգա։ Երբ մենք մարմինին մեջ ենք, եւ մենք մեկս մյուսին հետ գհաղորդակցվենք, երբ մենք մեկս մյուսին հետ գփարևենք, կսիրենք, բաճիկ կնենք, գբատենք, Աստծո կսիրենք, որև իր մարմինը գսիրենք։ Շատ ցավալի է անցիկը, որ առանց բաճարով գսեն, ես դունը ասված գբաշտեմ եւ դունս ասված գսիրեմ, եւ բաճար չունին, այո բաճարներ կան։ Հիվանդություն, անհանգստություն, բաճաներ կան։ Բայց անբաճարաբար, եթե մեկը դունը գգենա եւ գսե, այ ես դունը դեր գբաշեմ եւ գսիրեմ, սիրելիս ոչ։ Շատ բզդիգ է ըրածը։ Շատ թյուրին է դերը սիրել, երբ մինագտես։ Շատ ավելի դժվար է դերը սիրել մարմինին մեջ։ Շատ ավելի դժվար է եղբայրը կամ քույրը սիրել, որ անսիրելի են։ Շատ դժվար է։ No? Ասանք մեր սերը գմարզվի։ Ես փարգուչան խնդիր չունեմ, եթե ինքս հետ գմնամ, դունը գմնամ, չեմ փարգանար։ Բայց եթե փարգուչան սերմերը իմ մեջս կգտնվին, գրագին արջևատ փարգությունը գելլա։ Աս օրինակը նորեն գուզեմ փերել աբական ակշտի բատկամի մեծ բաժինի մը պիտի առնե, բայց օրինակը հիմա փերեմ։ Եթե աս քավաթի ճուրը մենք ենք, եւ ես զարնեմ աս քավաթը, ճուրը պիտի տապի։ Okay, զարնեմ քավաթը, որ ճուրը տապի։ Ճուրը տապեցավ։ Ինչու ճուրը տապեցավ։ Որև ես զարգի։ No. Ճուրը տապեցավ, որև քավաթին մեջ ճուր գա։ Ճուրը տապեցավ, որև քավաթին մեջ ճուր գա։ Ճուրը չի տապեցավ, որև ես քավաթը զարգի։ Սիրդեն լեցունեն փերանը գխոսի։ Բարական շատ բզդիկ բաժին ունի մեր հագաստեցության վրան։ Բարական շատ քիչ արժեք ունի մեր հագաստեցության վրան։ Կարևոր է բարական։ Բարակային համեմատ մենք հագստացություն կունենանք, reaction։ Բայց եթե իմ սիրտիս մեջ ընթիր չունիմ, եթե իմ սիրտիս մեջ նեղություն չունիմ, փարգություն չունիմ, անհասկացողություն կամ եթե չեմ վստահիր կամ քանքատ փամփասանք, ասիկա արդեն գտնվի քավաթին մեջ իմ սիրտիս մեջն է։ Բարական ասիկա գահայցն է։ Սո բարական շատ ավոր բան է։ Ինչպես գուզես ասված սիրել, եթե մարմինին մեջ չես կրնար գտնվել եւ սերը փորձի չի տնել։ Մենք կանչված ենք մարմինին մեջ ըլլալ, որ գրնանք իսկապես մեր սերը մարզել, զորացնել, սորվիր սիրելը։ Գիտեք, խնդիրներուն մեջն է, որ մեր սերը գփաստվի։ Խնդիրներուն մեջն է, որ մեր սերը գմեծնա, գզորանա։ Շատ թյուրին է մեկը սիրել, երբ բնավ խնդիր չի գա։ Մանավանդ զույգի մեջ խնդիր ըլլան է, սեր գզորանա։ Բայց չանք պետք է, կորձ պետք է։ Հաղթություն պիտի առնենք աս խնդիրին վրան, հաղթություն պիտի առնենք աս բարակային վրան։
Բավական հասկացանք։ Աշխարհի մեջ գաբրինք ուր գսեն որ ամեն մարդ island մնե։ Island ամեն մարդ գղզի մնե։ Աս աշխարհը գսե ասիգա ամեն մարդ գղզի մը պետք է լա։ Տուն ինքզինքիդ կրնաս նայել, տուն ինքզինքիդ կրնաս հոգտանիլ, տուն քու չանքովդ կրնաս, մեգումը պետք չունիս։ Թշպախտա պարասիգա սխալ խորուրդ մնի։ Աշխարհային օրինակ մբերեմ ֆիլմը ելավ քանի մը դարիներ առաջ Castaway Tom Hanks-ին հետ չեմ գիտեր ով դեսար է ասիգա մարդ մնե որ օտանավի մեջ կգտնվեր օտանավը ինգավ եւ գղզի մեջ գտնվեցավ դարիներով ընթացքը առաջին բանը որ անցրավ նգարը իր սիրելին նգարը կդավ եւ միան իր նգարին գտիդեր ադորմե վերջ ինչրավ ընկերը շինեց քնթագը կդավ նգարեց եւ անուն դվավ Wilson ընկեր շինեց մարդ արարածը չէ կանչված որ մինակ ըլլա եւ եթե մեր ասվածը երրորդության ճշմարտություն մը գաբրի հայր որդի սուրբ հոգվի ասել թե ինքը community մեջ գաբրի եւ եթե մենք ասեղծված ենք իրեն պես մենք կանչված ենք մարմինի մեջ ըլլալ գրնակ հասկանալ աստուծո ասվածափանությունը Աստված երրորդություն մն եւ գանչված է իբր եկեղեցի որ մենք ալ մարմինի մեջ ապրենք հաղորդակցվենք ոչ միայն գսիրենք բայց գսորվենք ինչպես սիրել գսորվենք ինչպես սիրել մեր դարբերություններուն մեջ գսորենք սիրել մեկս մյուսը մեր անհասկացողության մեջ գիտեք դու կրնակ շատ օրնված ծևով մարդու հետ համացայն չլալ ինչ քեղեցիկ է անհամացայն ենք սիրո մեջ Okay, ասիկա եկեղեցին անունը ըրինք Ֆիլադելֆիա նամակը քիչ մտիդենք բայց միան քանի մը օրինակ մնաց եւ օրը եթեզի պիտի դամ Ճիշտ նույն համարին մեջ 7-րդ համարին մեջ երկրորդ բաժինը Այսպես գսե այն սուրբը այն ճշմարիտը որ Դավիթին փանալին ունի Այնպես գսե այն սուրբը ով է ասիկա Աստված եւ Աստված սուրբ է եւ ասիկա արդեն քարոզած ենք անցյալին Աստված գգանչե որ մենք իբր հավատացյալ եւ եկեղեցի սուրբ ըլլանք որտեւ ինքը սուրբ է եւ գգանչե որ իր եկեղեցին սուրբ ըլլա Ինչու Աստված գուզե որ մենք սուրբ ըլլանք գգարձեք որ այդ քեղեցիկ ճշմարտությունը գա ավելի մենք սուրբության ջամփուն մեջ գմեծնանք եւ առաջ կերտանք ավելի առողջ է մեր կյանքը ավելի առողջություն գա մեր կյանքին մեջ երբ սուրբության ջամփուն մեջ ենք երբ ցուն գճանաս ավելի սուրբ կյանք ունենալ պիտի տեսնաս ամեն կյանքիդ մեջ ամեն բաժիները որ մինագը դեղը պիտի երթան որ մինագը դեղը պիտի իննան որտեվ սուրբությունը առողջություն է եւ Աստված գսե ինձի նմանեցեք ես սուրբ եմ քու աբահովությանդ համար քու կյանքիդ համար գուզեմ որ միտքդ սուրբ ըլլա քու օրնությանդ համար գուզեմ որ մարմինդ սուրբ պահես քեզի համար գուզեմ որ քու հոգիդ սուրբ պահես որ սատանան չկա չքանթե չխանկարե ինչ որ քու մեջը ցաներեմ Աստված գգանչե որ մենք սուրբ ըլլանք որև ինքը սուրբ մնե Չորեքշաբթի եւ աս օրնությունները ամեն տեղ պիտի տեսնակ Չանք թափեցեք որ սուրբության ջամփուն մեջ գենալ պիտի տեսնակ ինչպես ծեր հարաբերության մեջ օրնություն պիտի տեսնակ Պիտի տեսնակ ծեր ընտանիքին մեջ ինչպես օրնություններ պիտի թափվին Պիտի տեսնակ որ ամեն ինչ կփոխվի երբ դուք ներսեն կփոխվի Գիտեք ինչու որտեվ դուք շարժարիտը գթարնակ ծեր հարաբերություններուն մեջ Երբ դուն կփոխվիս գքաչալերես որ եղբայրդ քույրդ ամուսինդ գինք բզդիգը տա փոխվի
Մենք ընդհանրապես կսպասենք, որ տուն պիտի փոխվիս, ոչ տուն պիտի փոխվիս, տուն պիտի փոխվիս, եւ երկու ճյուղի բես կքաշքենք, ով պիտի փոխվի առաջը։ Եթե մենք փոխվենք, շարժարիտը պիտի լանք, որ մեր արջևինը փոխվի։ Եվ եթե արջևինը չուզեր փոխվել, թեր դուք օրտնված պիտի ըլլաք, որտեղ դուք փոխվեցաք։ Սրբության ջամփուն մեջ եք եւ Աստծո ներկայությունը գսկակ։ Այս շորեքշաբթի բաժնեկցությունի եւ հիմա արակած օրինակն բաժնեկցեմ C.S. Lewis հեղինակ մգա poet C.S. Lewis եւ գսե որ անցիկ որ իրմե Աստծո հերու գուզեն գենալ կամ մեղքիմը հետ գուզեն գենալ կամ սրբության հերու գուզեն մնալ գնմանին չոջուխիմը որ չրագույդի մեջ կխաղա ապարո եւ հոնդեղը ցեխով գարգանտակ կշինեգոր չոջուխմը որ չրագույդի մեջ կխաղագոր եւ ցեխով գարգանտակ կշինեգոր բայց Աստված գուզե իրեն ցերքեն առնել եւ գուզե իրեն ծովեզերք դանել եւ գուզե իրեն օֆսիանոսը ծծնել բայց չուջուխը չի հասկնար ինչ է ադիգա եւ չրագույդին մեջ կխաղա ցեխին մեջ եթե մենք միան վստահենք Աստծո եթե միան սրբության ջամփուն մեջ կենանք եթե միան մեր կյանքը իրեն տանք եթե վստահենք այո դեռ անգարելի է բայց քեզի կվստահիմ Աստված մեզի թեպի ծովեզերք պիտի դանի եւ օֆսիանոսը պիտի ծծնի Փառք Ալլահ Աստծո Թեր 7-րդ համարին վերջին խոսքերը գսեն ասի դերը որ գփանա ու մեկը չգնա գներեք որ գփանա ու մեկը չգա որ կոչե եւ գոչե ու մեկը չգա որ փանա Ութերորդ համարը քիդեմ քու կորձերդ ահա քու արջևդ փածված թուր մթրի որ մեկը չգրնար կոչել վասնձի թուն քիչ մը կարողություն ունիս եւ իմ խոսքս բահեցիր ու իմ անունս չուրացար Սիրելիներս իբր եկեղեցի եւ իբր հավատացյալ եթե աս ճշմարտությունները հետևենք եթե աս ճշմարտությունները բահենք եղբայրասիրությունը աս սրբության ջամփուն մեջ մեծնալը աս իր խոսքը բահելը որ թուն խոսքս բահեցիր ինչ է իր խոսքը ինչ է իր բադվերը սիրեցեք մեկս մյուսը եթե իր անունը չուրացնենք համոզված եմ որ Աստված թուրեր պիտի փանա որ մեկը չգրնար կոչել Այս ճշմարտությունը որտեղ են գրնամ գտնալ ասիգա մարգարեությունը որ Երեմիա մարգարեին մեջ քիրքին մեջ կգտնվի Երեմիա 18-րդ գլուխ 5-րդ համարեն մինչև 10-րդ համարը Եվ դերոջը խոսքը ինձի եղավսելով միթե ցեզի այս փրուդին ըրածին բես ընելու կարող չեմ Ով Իսրայելի դուն գսեդերը ահա ինչպես է գավը փրուդին ցերքին մեջ թուքալ իմ ցերքիս մեջ այսպես եք ով Իսրայելի դուն Երբ ասկիմը գամ թակավորության համար ըսելով ըլլամ թե բիդի քագեմ բիդի փլցնեմ ու բիդի գործընծնեմ բայց եթե այն ասկը որուն վրայո խոսեցա իր չարութենեն թարնա ես ալ բիդի չնեմ այն չարիկը որ մտածեր էի անորնել Իսկ երբ ասկիմը գամ թակավորության համար ըսելու ըլամ թե բիդի շինեմ ու բիդի դնգեմ բայց եթե անիգա իմ խոսքս մդիկ չնելով իր արջևս չարություն ընե ես ալ բիդի չնեմ այս բարիկը որ խոստացեր էի անոր ընել Ասկեղեցիկ մարգարեությունը 5 դագարանին համար Իսրայելի ժողովրդին գուդա դերը Բայց այսօր մեր եկեղեցին համար համոզված եմ որ Աստված նույն մարգարեությունը գուդա Ինչու մենք ենք նոր Իսրայելը Այսօրվա եկեղեցին նոր Երուսաղեմն է Ադոնք որ բաժին ունին նոր ուխտին մեջ Այսօր համար աս մարգարեությունը որ Աստված գուդա
լման ցևով գրնա հաստատվել եւ գադարվել մեր հնազանդությունը կամ մեր անհնազանդ ըլալուն վրան։ Ասված obliged չէ, ասված չենք ստիբեր, չենք կրնար ստիբել, որ փամը ընե։ Բայց եթե մենք իբր հավատացյալ կամ եկեղեցին իրեն բաճարը չդանք, որ ինքը ասփած թուրը կոչե, ասված պիտի օրհնե։ Եվ անթուրը որ գկոչվի, ասված գսե քեզի ուրիշ թուր ունիմ։ Եթե ասված փած թուր մգուդա եւ մեկը չի գրնար կոչել, որև բաճարը չի գա, որ աթուրը կոչվի, ասված չսեր, որ նեղություն բիչի լա, դժվարություն բիչի լա, բادر պիտի չգտնվի, խնդիրներու պիտի չհանդիպի։ Բայց քու սերդ եթե բավարար մեծ է եւ պիտի մեծնաս ասիրո մեջ թեբի վեր, թեբի ներս եւ թեբի դուրս, ինչպես որ դեսանք անցյալ շաբաթ, եթե մենք ասրբության յետևը հետևինք, ասված ինչու պիտի ուզե անթուրը կոչել։ Մեզի համար դժբախտաբար երբ քոչ թուրմը գտեսնանք, գգարձենք որ վերջավորություն մնի։ Բայց ասիկա միան բզդիկ թեփք մնի, մայկրոսկոպիկ, մայկրո։ Բայց ասված մակրոին գտիդե։ Ասված գսե հա աստուրը կոչեցի, բայց եթե ցուն աբաշխարես, ներողություն խնդրես, սրբությունը սպնդրես, խոսքիս մեջ մեծնաս, եթե իմ անունս ճուրացնես, քեզ ուրիշ փած թուրմը պիտի փանամ։ Ասե աստված թեբի վեր, թեբի ներս եւ թեբի դուրս անցյալ շաբաթ որ դեսանք եւ աս ճշմարտությունը հոսքը գտնվի։ Ինչ է ասրբությունը, որ ասված կփնտրե իր եկեղեցին մեջ, աս թեբի վերի կյանքն է։ Դեր քու արչեվդ գուզեմ ին կյանքը սուրբ պահել։ Ինչ է աս թեբի ներսը, աս եղբայրասիրությունն է, որ դեսանք։ Եղբայրասիրությունը թեբի ներսի կյանք մնե։ Եվ ինչ է աթեբի դուրսը, աս ավետարանչությունը, աս անհավատացյալներուն հասնիլը ինչ է, ասե իմ անունս ճուրացար։ Մենք ոտքի գեցանք ասել է թե Հիսուս Քրիստոսն է ջամփան ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ իբր եկեղեցի, եթե աս ճշմարտության վրան հիմնված ենք եւ շինված ենք, ասիկա թեբի դերսի կորձն է։ Շատ բարձ բատկամ մներ ասիկա։ Բայց եթե աս բաներով չեն կրնար ապրիլ, եթե հոստեղեն չեն կրնար սկսիլ, գսեմ ցեզի, մեր կորձերը, ինչպես անցյալ շաբթվա Սարդիսի եկեղեցին համար ասված բիցե քու կորձերը անգադար էին։ Խոնարհենք աղոթքով միջ այդ որ մեր քույրը պիանոին մոդենա եւ մեր վերջին երկը վերքնվի։ Երնավոր հայր իսկապես փառք ուզենք տալ քեզի, քու քեղեցիկ խոսքիդ համար, դեր փառք ուզեմ տալ, որտեվ ինչապ քու խոսքը գփնդրենք, ինչապ գուզենք գերագրվել, ինչապ գուզենք ապրիլ աս քու խոսքդ ինչապ ալ գուդաս։ Անգարելի է գշտանալ դեր։ Եթե քու խոսքիդ յետևը գվազենք։ Դեր գխնդրեմ, եթե աս խոսքիդ մեջ ճշմարտություն մգա, դեր գխնդրեմ, որ սկսենք ապրիլ, Սուրբ Հոգի ասված սկսիր շարժիլ մեր մեջը։ Դեր ժամանակները գարջ են դեր։ Վախնալի է ինչ կլագոր աշխարհին 4 կողմը դեր, բայց կաղոթեմ, որ երբ քաս եւ հարցնես եկեղեցիս մեջ հավատք մնաց, որ իբր եկեղեցի կրնանք ասել այո դեր աս եկեղեցին մեջ հավատքը մնաց։ Դեր գաղոթեմ մեզի բահես։ Դեր քո խոսքը թանկագին է։ Սուրբ Հոգի ասված չսահմանենք քեզի։ Լման ցևով եկուր փոխե մեզի։ Հիսուսի անունով գաղոթենք։ Ամեն։ Ամեն։